manca ca în sumche nici ce spărneli. Ah, vai, mama. Sunt ce scătărveț. Vai, ce mi grafi giur hămețit. În ce ai el? Vori mă nasi în ce arăt gheme gheal. Ce spăt gherasne? Păi, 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 păi. În ce iri arăt galis? O veri heteviță tângnum. Că heteviță îngroh, ca? Ha, mama. Vai, tu piti da desne iri, mama. Չի համբերում երբեմն հասնելու տուն, որ քեզ պատմեմ, ինչ եմ սեփական աչքերովս տեսել։ Վայ, դե ասա ինչ ես տեսել, ասա իմանանք, ինչ ես տեսել։ Սառայի մամա։ Այդ մուզմուզիկին եմ տեսել։ Հա, հետո։ Հարուս տղայի հետ։ Լավ, հա, մյատ հանգստացի, նորություն չի, ես էլ եմ տեսել։ Վայ, մամա, լավ էլի դա չէր, ուրիշ տղա էր, ու էլի հարուստ։ Այդ ինչ իմացար։ Լավ էլի ես ո դեբիլ չեմ։ Տեսա չէ իրա մեքենան, թանկանոց, իրա լավ շորերը, հարուստ տղա էր։ Այդ որտեղ ես տեսել, ինչ պայմաններում, հատ առհատ պատմիր։ Բայ աղջիկ, ոնց որ իմ շունչն է սկսեց կտրվել, հա, հա, պատմի մյատ։ Բայ մամա ջան, բայ իմ շունչով ոնց էր կտրվում։ Չես պատկերացնի մանավանդ երբ որ տեսա ոնց էր, դա սենց իրան պահում, հպարտախ չկապես, այդ տղեն էլ շունիկի պես հետևից էր ընկել, այսենց վազում էր հետևից։ Մյապուշ։ Վայ։ Սաղ կյանքը սպարապեցի, բայց մարդ չկարողացար դառնալ։ Մի նորմալ տղա չես կարողանում կպցնել։ Տեսնում ես ոնց ա կպցնում հարուստներին։ Մայս ուղեղը տես մանկական սումկի նման ուղեղա։ Սումկեն մանկական չի։ Մանկական ա։ Ես չեմ հասկանում։ Դա որը տենց հարուստ երկրպագուներ ունի։ Մենք ինչի ենք սենց աղկատության մեջ լող տալիս, հա։ Բայց ես եմ ասում։ Վերց, չես վերցրել։ Կուլտուր, հա, վերցրու կետ։ Հետդ նստած եմ, բայց հավատս չի գալիս, որ ուզածիս հասա։ Ուզում եմ ինչ-որ մեկը ինձ ուղակի լսի։ Ես այնքան մենակ եմ, որ արդեն միևնույնն է ծանոթը անծանոթ։ Իսկ երկարա կյանքդ, գոնե ձեռի այդ տարիքդ կիմանամ։ 26 տարեկան եմ, բայց դրանք ստի ու կեղծիքի տարիներ են աղել։ Ես 26 տարի խապված եմ աղել։ Այդ ցավը տանեմ, թեթև տար, այսօր որ մեկս խապված չի։ Ուրիշի կյանքով եմ ապրել։ Ու ծննդյանս օրը իմացա, որ իմ ծնողները իմ հարազատ ծնողները չէ։ Այստեղ խոսքերս հետ եմ վերցնում։ Դա լացելու թեմա է։ Ու իմացա, որ երկու հարազատ եղբայր ունեմ, որոնց երբեք չեմ տեսել։ Բան չհասկացա, մի տեսակ խառն էր, բայց նաև չեմ ուզում հարցա խեղտանեմ ու իմ հարցերով քեզ զզվեցնեմ։ Բայց այս ամեն ինչի մեջ մի լավ բան կա։ Հիմա ես երազանք ունեմ։ Երազում եմ եղբայրներիս գտնեմ։ Ես կարամ ինչ-որ մի բանով օգնեմ։ Չէ, կան մարդիկ, որ ինձ օգնում են։ Մի տնից չենք, մի օրի ենք։ Դու էլ ես եղբայր կորցրել։ Չէ, ես իմ կյանքի թշնամուն եմ փնտրում, այդ փնտրելու պահով էի ասում։
գործն արված է։ Մաքուրա։ Անպայման։ Он пытался сбежать. Благодаря мясу переманок. Очень. Ник насырется с Миком, когда на. Կարող որ դրանց հետո հանգիստ կգնամ։ Կգժվեմ։ Թուլացի։ Ինչ։ Դե ուզում եմ ասեմ, ախպերներիտ կգտնես, եթե պետք լնի, ես էլ կոգնեմ։ Շնորհակալ եմ։
Իսկ հաջորդ հանդիպումը երբ է լինելու։ Ինչ հանդիպում։ Մեր հանդիպումը։ Հաջորդ հանդիպում չի լինելու։ Չենք վարշել։ Ես բարձրանամ տունն արդեն ուշ է։ Ապրես որ համբերատար լսեցիր նվնվոցս։ Մի պահ դարձա հոգեբան։ Երևի քեզ տարօրինակ թվաց, որ ժոտար մարդու կյանքս պատմեցի, ուղղակի սիրտս հենց լցված էր ու ինձ խոսելու բարիք ունի։ Դու դրանով ինձ լավություն արեցիր։ Շնորհակալ եմ, որ ինձ լսեցիր։ Դու են եզակի աղջիկ տես, որն ինձ հետաքրքրեց։ Սարա, այս ժամին որտեղից ես գալիս։ Աշխատանքից։ Փաստորեն դու երկու տեղ ես աշխատում, այդ էլ պարզեցինք, և ռեստորանում, և փողոցում։ Չհասկացա։ Ինչ չհասկացար։ Չէ, նկատի չունեմ, որ փողոցում ավել ես անում, նկատի ունեմ, որ տղա ես կպցնում, այն էլ ինչ տղա, հարուստ։ Հիմա ինչ ես ստիպում, որ ես քեզ վիրավորեմ։ Հա, ես քանից հետո դեռ դու ես իրան վիրավորելու, հա։ Ես չեմ հասկանում, հիմա ինչու՞ եք ինձ մեղադրում։ Ես գիտեմ, որ քո աշխատանքային ժամը ռեստորանում վաղուց ավարտվել է, բայց դու տուն չէիր գալիս։ Դու ավելի կարևոր գործով էիր ընկած, հարուստ տղա էիր կպցնում։ Հետևում եք ինձ։ Ոչ, բայց դե որտեղից ենք ինֆորմացված, դա էական չի այս մեծ ողբերգության մեջ։ Դու ես, այն ինչ որ աշխատանքի վայրում տեսար, հերիք չէր, որոշել էիր մինչև վերջ մնայիր։ Աղջկաս հետ դեն չխոսես, շատ լավ է անում, բայց իմանանք ում հետ ենք ապրում, ում հետ ենք հաց կիսում, թե թողնենք ոնց ուզես անվանս հետ խաղաս դու։ Ես քո անվան հետ չեմ խաղում։ Եթե խաղամ, առաջինը իմ անվան հետ կխաղան։ Այսինքն տղաների հետ քարշ գալը քեզ համար վատ բան չի։ Բայց ով ասում, որ ես տղաների հետ… Ես եմ տեսել, Սառա, ու ես Փարքաստո տեսողության հետ խնդիրներ չունեմ։ Դու տեսել ես, ես ոնց եմ տղայի հետ խոսում։ Այ աղջիկ ջան, մեկի հետ խոսում ես, մյուսի հետ հանրակացարան ես գալիս, թե էլ ինչ ես անում, ինձ հայտնի չի։ Մինչև հիմա իրար դիմաց կանգնած ուղղակի զրուցում էիք, Սառա։ Ու ես տեսա, թե ինքը ոնց էր ընկել քո հետևից։ Միատ ինձ կարաս ասես, ով ա նա, ում հետ այսօր հանդիպել ես, և ով ա նա, ում հետ հանրակացարան ես եկել։ Ես երկուսի հետ էլ պատահական եմ ծանոթացել, ու ոչ մի կապ չունեմ նրանց հետ, ուզում ես հավատա, ուզում ես մի հավատա։ Շուտ մեծացար։ Ես ամեն ինչ անում եմ, որ մենք նորմալ մարդկային հարաբերություններ պահենք, բայց դուք մեկ այնց թշնամի եք սարքում։ Ոյ Սառա, կոկորդիլոսի արցունքներն էլ անպակաս են քեզանից։ Ես չեմ իմանում դու ինչ ես անում, ում հետ ես հանդիպում, բայց նայիդ ես, մեր անունը չսևացնես, թե չէ, բախտդ կսևացնեմ, հասկացար։ Ուշացել ես, բախտս հենց սկզբից էլ սևա եղել։ Լավ, ստոպ, այդ հնդկական կինոյից դուրս ես գալիս, սև բախտից մախտից չենք խոսում։ Լսիք ես ինչ եմ ասում, եթե դու ըտենց հարուստ երկրպագուներ ունես, մեր վիճակը սենց անթուլատրելի է, մենք ինչի ենք աղկատության մեջ, հմ։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։
Աղբերս ինչ կա, տեղ ես? Դե գալիս եմ։ Տաքսի պետք է։ Հաճա ջան։ Արդեն Հայաստանում եք։ Կարծես երեք էր մեկտեցինք։ Լավ է լինելու պապ ջան ամեն ինչ։ Է, տղա ջան։ Էլ ինչը լավ կլինի։ Ես գիտեմ։ Դու ինձ համար շատ ես տանջվում։ Տղա ջան։ Կգտնես մի ծնողի, որ իրա երեխայի համար ճանաչ ստանա։ Ես առողջ եմ, պապ ջան։ Առողջ եմ ու պայքարելու եմ ապրելուս համար։ Իսկ դու միշտ պիտի իմ կողքի լինես։ Փոխանակ ես քեզ դուխտամ։ Դու ես ինձ քաջալերում։ Հանգիստ, պապ ջան, հանգիստ եղի։ Այս կյանքը պիտի դու խով ապրես։ Ես մտածում էի, կգնանք, կբուժվես, ու իրար հետ առողջ, երջանիկ, ուրախ կվերադառնանք։ Դե հիմա այդպես չեղավ։ Արի մտածենք, որ բարին է լես էր, ու այսպես պիտի լիներ։ Հա որ։ Հա-հա։ Հեսա կգնանք տուն, կլողանանք, մի հատ լավ հաց կուտենք ու հետո էլ… Արդիկը կցենք։ Ու կասենք չնայած բոլոր դժվարություններին, կյանքի ես կանչեմ։ Հա, Լեո ջան, դու խստեղը բերիր, չեմ համբերում, երբ պիտի հասնենք տուն, հետ հավեսով, կարքին, տնավարի հաց ուտենք։ Հա, Վարպետ ջան, զանլետ տարանք։ Չէ, հա։ Ձերի ռադիոյա լսի էլի։ Ты уже задолбал! Рот закрой! Чинает Зинчамас. Коганович, это Зинчахбер. Эни цер шефна, цер мецуцюна. Калюха Джартенг Терека берез мецуцюна. Thank you.
Ангел, покойник! Ես այ բալա ջան, ինչ ես բաբայդ են աշխար խրկում, ետ դարձի տան, մի պենք անինք բալազ, բաբոտ մի ճարկանի վեր ուրա մեղկերը կավի։ Թե ասա այղաց նեղացա, անձյալա հոր չենք կարա հետ բերինք վեր բաբոտ էլ մի պեն անի, վյաստու զղաճանք եմ անում, չթոն ես վեր սատան են մտնի միտքը, ու դրան բաբան դուրը տանի։ Կյանքը սիրում բանա։ Երիտասարդ եք երևում, երբ ա կյանքը ասրել ձեզ հետ կան օգնացնել։ Ես ուղղակի ուզում եմ ձեզ օգնացնել։ Բայց կարող ա ես կարողանամ խնդիրներդ լուծել։ Չառաջանաք։ Ես ընդամենը ուզում եմ օգնացնել եմ ձեզ։ Եթե շտապ օգնություն զանգել եմ, հա՞։ Զանգել եմ, չեմ զանգել, ուրեմն մի օգնեք ինձ։ Ես ինձ չեմ հարգի, եթե թույլ տամ, դուք հասնեք ձեր նպատակին։ Ինչ արեցիք, ձեզ ուվեր խնդրում ինձ օգնել, ինչ արեցիք, ինչ արեցիք։ Բայի ազդեցությունը անցնում է, ու հետո ես հասկանում, թե կյանքը ինչքան քաղցր բան ա ու ինչքան անելիքներ ունես։ Կոգանովիչը չկա։ Ինչ ես գլխիդ թեմա սարկել։ Իսկ ուրիշ ո՞նց էիր տեսնում ես հարցելությունը։ Ո՞վ էր այդ փսլենկոտը, որ ես իմ ունեցվածքի կեսը դրան տայի։ Այդ փսլինքը գիտեր, թե 90-ականներն ա, մոռացել էր ապրել։ Չէ, ով, դու դրան սատկացրել ես, որ ինձ փրկես, ես քեզ լավ գիտեմ։ Յա, դու հասկանում էլ ես, հա։ Ես գիտեմ, դու 14 իրարի չես տարբերում։ Կատաղած ես, ես հետ լավ ջոգում եմ։ Լավ կլիներ լիքը ուրիշ բաներ ջոգեիր։ Ով, այսօր քո շնորհն ա, որ մենք ստեղ ենք ու ոտով գլխով կեղտի մեջ ենք։ Ես եկա, որ դու եկար, որտեղ շատ ես քո վրա վերցնում, բայց դու իրականում այդքան չկաս, ինչքան քեզ երևակայում ես։ Վիրավորում ես, ով։ Ինչի վիրավորվում ես, բա ես էլ եմ վիրավորված, թե կասես գլխիցս հերթական անգամ չես դռել։ Ես սրտանց ուզում էի օգնեի, ես չէի ուզում, որ սենց լիներ։ Շատ ուժեղ օգնեցիր, մի հատ մեծ պրոբլեմ վզից դնելով։ Ներող։ Քանի անգամ կարաս մարդուն նույն սխալի համար ներես, ատենց բան չի լինում։ Դե ուրեմն մի ների, ու պետք էլ չէր, որ գա իր հետևիցս։ Լեզվիդ չտաս։ Հոգնեց իր չէ, պապջան։ Ինչ ես պտի հոգտայի, որ տղա ջան։ Դե, ես ճանապարներից։ Ասացը տինչ է, որ մեծ մարդ եմ։
Չէ, պապ ջան, էլ գլխիս մի սարքի։ Ես չեմ, որ միշտ ասում եմ, որ ջահելները կերազեին, որ քոչապ առույգ լինեին ու քոչապ աշխատասեր լինեին։ Հասակ, հասակ։ Հասակ մեր տուն ու տեղին։ Ես մարդկաս գործն էլ գործի, 24 ժամ չկռում եմ։ Ինչ անեն, պապջան, հետ էլ իրանց գործը, իրանք էլ այդպես են փող աշխատում։ Ես ինչ ես անում իմ տանը։ Ով է ձեզ իրավունք տվել մտնեք մեր տուն։ Աղբերս, ես ունգերս հյուր եկանք։ Տտեսակ տանը մարդ չկա, թեց որոշեցինք մենք մեզ հյուրասիրեն։ Ես ես ակ ես կհյուրասիրեն։ Թող, թող, սրա� Ոչ մի տեղ չես գնա մինչև չասես ինչ գործ ունես մեր տանը, բուժվեցին։ Հեռնո, դուս եկանք։ Հելանք։ Ցուցումով է Սարա մտե մեր տանը։ Ու ինչ է երբ ընտրում։ Քեզ էի ընտրում։ Քեզ։ Ծակ կոշիկներ էի բերի։ Տեսա, որ մարդ չկա, քեզ չեմ գտնում, որոշեցի բարձրանամ վերև գցեմ զիբիլը, վատ բան եմ արել։ Հա, ես ակ ես կգցեմ զիբիլը, դու արդեն շատ մտար իմ կյանք ու արդեն մտար իմ տուն։ Հաճան անգիսը շարրա, ող հավակվի ու ռադը քաշի ստեղից։ Որա հիվանդ տղա ես, հարարարես եղ, ես կատըմ կլախոզնես գտնում Բավ, ինչ էրով, բավ, ինչ էրով, ինչ էրով, բավ ճամ։ Ես երկար չեմ ձգի ես տանը, մի որ կպորտ կամ ու կհերանամ։ Իսկ հաջորդ հանդիպումը երբ ա լինելու։ Ինչ հանդիպում։ Մեր հանդիպում։ Հաջորդ հանդիպում չի լինելու։ Չենք բարշե։ Մի անգամից երևաց, որ լավ մարդը։ Քնի, քնի, քնի թող ցավերդ մեղմանան։ Չի եկել։ Մամատ։ Չէ, չէ, չի եկել, ես քանից հետո էլ ուր կար։ Թող գնա ու իմանա, որ ինքնից պետք չի։ Ոնց որ ժամանակին ես իրեն պետք չեմ եղել։ Իսկ գուցե հնարավորություն տա իր բացատրվելու։ Եթե մի անգամ էլ պաշտպանելու փորձ անես,
Կհամարեմ քեզ իմ թշնամին ու իր բարեկամը։ Ես ուր ենք գնում։ Այրոպորտ։ Չէ, Վով։ Ինչը չէ։ Ես չեմ գալիս այրոպորտ։ Դու քեզ գժիտեր ես դրել, թե համբերությունս ես փորձում։ Վով, ես պետքա գնամ հիվանդանոց աղբորս հարցերով։ Մոռացել ես, ես աղբորս հարցերով չեմ գնացել։ Ինչի աղբերդ ընդ է պարկած քեզ ա սպասում։ Վով, աղբերս իմ սրբությունն ա, ու դու էդ լավ գիտես։ Էֆորիայի մեջ ընկած սխալ բաներ չասես։ Եկել է իր աղբորդ համար գնա իր հիվանդանոց։ Ոչ թե ինձ համար հարցեր լուծեիր։ Ես աղբորիցս բացի քեզ էլ ունեմ։ Դրա համար չհասցրեցի։ Ուրեմն հիմա էլ չես հասցնի։ Կլինի ինձ իջացնես ու դու գնաս այրոպորտ։ Որ հետո խաբարանեն ու ասեն, որ արի մեռելը տար, չէ, այդ շատ թանկ հաճույք է։ Չեն սպանի, մի վախեցի։ Քո երեսից քանի օգու կյանք տզի սարը։ Տես կարում ենք հիմա ես երգրից դուրս գանք։ Երեսով ես տալի արդեն։ Հա, քեզ պետքա երեսով տամ, որ ստափվես։ Պետի ճնշաս պահեն, որ ենթարկվես։ Թե չէ, ոնց որ ուրիշներն են ասում, վեշնի գլխիցս տարած ես։ Չասես այդպես բան։ Դու միակ մարդն ես այս աշխարհում, ում առաջ ես պարտքի զգացում ունեմ։ Ես ինձ ամեն ինչի մեջ գցում եմ, անում եմ, կարող է սխալվում եմ, կարող է մոտս չի ստացվում, բայց այն օրը, որ ես լսեցի քո խոսակցություն, առաջի վարկյանին ուզում էի ելնեի գայստեղ ու դրանց կոկորդը կրծեի, որ քո համար ու քո կողք կլինեի։ Առանց իմ իմացության ու առանց իմ դաբրոյի ինձ լավություններ չանես։ Ինչի, ախր ինչի, դու իմ… Մոտը չի ստացվում, ավելի մեծ պրոբլեմներ ես սարքում, համ քո գլխին, համ իմ։ Շողուլից ընկել եմ, կներես։ Քանի որ շողուլից ընկել ես, սուս արա ու անում ես այն, ինչ որ ես եմ քեզ ասում։ Պետք չէր իմ երեսից այդքան մարդու արյուն թափեիր։ Քո երեսից չեմ թափել, բայց թափել եմ, ու տակից դուրս գալա պետք։ Так что գնում ենք այրոպորտ ու դու ինձ հետ խելոք բարձրանում ես օդանավ։ Ախպերս։ Մարի, բալաս։ Գժվացիր, մատաղնիմ։ Տեղս գտնում չէի։ Դու հովաս։ Ես պատահական ասում եմ, տեսա որ լավ չի զգում իրան, ծայրային վատա, կյանքի ու մահվան շեմներ։ Ու յաստուց, այդ անխիր կաղջիկը ուզալա դունս քանդի։ Մի կերպ եմ համոզալու բերել։ Ապրես, բալաս, ապրես, աստուց բալեկի դեմը բերի։ Շնորհակալ եմ տատի ջան լավ խոսքերի համար, բայց երեխաներ չունեմ։ Լավ, քինամ տեսնամ մի ինգունցա։ Պիտի խնդրեմ մի քիչ զգուշ լինեք, ինքը հիմա այն վիճակում է, որ կարա յուրաքանչյուր պահի հետ մի սխալը կրկնի։ Չէ, չէ, այդ թողրական չեմ, կողքիցը դենը քինալու չեմ։ Տատի ջան, ես իր անունը չհասցրեցի հարցնել, ի՞նչ է։ Մարիա, բալա, Մարի։ Մարի։ Լավ։ Քինամ հանկարծ յուրան բնաս չտա։ Ինչ է դես կողբել։ Պապո ինձ հանգիստ թող։ Ինչի պատիվ չէ։ Դուրը կջարդեմ ու ներս կմտնի, բալաս։ Ես ավելի շատ մտածում եմ, որ դու չվատանաս։ Պապի, ես դրան գցել եմ ոտերիս տակ։ Շատ եմ միտիր, դու այդ մակարդակին չես։ Պապին, քովա,
ինքովա որիա վրա եկան վերցնի։ Ինչ ասես արեց, գուլ տվեցին, կես անգամ գուլ չեմ տալու։ Ինքովա որ քո վրա ձեր բարձացնի։ Բայց ես լավ եմ տղա ջան, անտիրել։ Ինչի հետևից ես ակել։ Ես եմ թողնի, որ դու ունես այդ կելի բերանը, իմ խելոք տա։ Ես ուզում եմ հասկանամ, ինչ էր փնտրում մեր տանը։ Ուրիշ մի բան, նա որտեղից գիտեր, որ դու հիվանդ ես։ Ու ավելին, մի հատ էլ հարցրեց բուժվել ես, թե չէ։ Իմացել են, իմացել են, որ տանը չենք, դրա համար էլ եկել են։ Հապից ումից են իմացել։ Լեռնը, որ տոշնի չէ իր իմանում տունն են, թե չէ, ինչի մտանք։ Աղբեր, ես էլ եմ խապվել, այսինքի ինձ ասել էին, չնայած այդ ասողն էլ չգիտեր, որ դրանք եկել էին։ Արա, բայց այն բիձունի շտալ տվիր։ Տղուն պտի տայի, տղուն։ Կոշկականանոցը վարիր, տուն մտար, դրանից ավել էլ դրանց ինչ հասպասվում։ Ինչի աղբեր, ուզում ես խաբար, տաս։ Աղբեր, ասեմ, որ գլխների գալիք է իմանան։ Իմանան չի իմանան, փրկություն չկա։ Լավ չես գում։ Դու քեզ նայի վախեցար չլնես, ես լավ եմ։ Այրոպորտ չասանք։